հայ գեերը տրնդեզ են անում, հերիք չի, մի հատ էլ կրակի վրով են թռնում, երկու տղա ձեռ-ձեռք բռնած։ Չգիտեմ, այդ վիդեոն տեսել եք թե չէ, մեկը հայ է, մեկը, չգիտեմ, ուրիշ ազգի ներկայացուցիչ է։ Ուրեմն իրար սիրում են, իրար լպստում են, իրար ձեռ-ձեռք բռնած տրնդեզ են անում ու թռնում են կրակի վրայով։ Ժողովուրդ, էդ էլ հերիք չի, ջանդամ ինչ անում են, անում են, զզվեցրել են։ Ինչ անում են, անում են, բայց մեր աչքից հեռու անեն, էդի մեկ, մեր երեխաների աչքից հեռու անեն, էդի երկու, երրորդն էլ այդ տակի քոմենտ գրողներն ա ինձ անհանգստացնում, որ այդքան մարդ գրել ա՝ վայ ինչ սիրուն զույգ եք, ձեր տրնդեզը շնորհավոր։ Ժողովուրդ, չգիտեմ, ոչ մեկին չեմ ցանկանա, որ իր ընտանիքում այտենց բան լինի, ոչ մի հայի ընտանիքում չեմ ցանկանա, որ այտենց մի հատ բան լինի, աղջիկը գեյ լինի, տղեն գեյ լինի, որը խուսափելի չի, ոչ մեկի ընտանիքից խուսափելի չի։ Ես այնց մարդիկ գիտեմ, որ լրիվ, որ նայեք, ընտանիքը ընդհանրապես դրա հետ կապ չունի, որ քյարթու ընտանիք ա լրիվ, բայց տղեն գեյ ա, ժողովուրդ։ Նենց որ բոլորի ցանկանում եմ հեռու մնալ տենց բաներից, ինձ թվում ա մենք երեխաներին պետք ա փոքր ժամանակվանից գոնե սերմանենք այդ ամեն ինչը, սովորացնենք իրանց, որովհետև հիմա ապրում ենք այն դարում, որտեղ տենում ես տղեն տղու ձեռը բռնած ֆրֆռում ա, աղջիկը աղջկա ձեռը, պաչպչում են իրար, չգիտեմ ինչ են փողոցի մեջտեղ անում, աղջկա շորեր են հագնում, մանիկյուրները քսած ֆռում են, այսինքն այդ երեխաները մեր տեսնում են ու գիտեք, որ ինչ աչքին տեսնում ես, մի քիչ սովորում ես։ Այն որ մի հատ անեկդոտ կա, որ գնում ա գեյ քլաբ մեկը, կողքը գեյ ա նստած լինում, մեկ էլ ասում ա, ապեր, ասում ա, մի բան հարցնեմ էլի, էս ոնց ես գեյ դառել։ Ասում ա, քո պես հարց ու փորձ անելով։ Ասածս էն ա, ժողովուրդ, որ աչքերները տենում ա մարդկանց, արդեն սովորում ա այդ ամեն ինչին։ Դրա համար պետք է երեխաներին ընդհանրապես սերմանել փոքր ժամանակվանից, որ էդի մերը չի։ Հիմա ամեն մեկը իրա ձևով կբացատրի, ոնց ուզում եք բացատրեք, հասկացրեք։ Բայց բոլորից ցանկանում եմ հեռու մնալ ու այն մարդիկ էլ, որ քոմենտներ են գրում, վայ ինչ սիրուն զույգ եք, ուզում եմ ասեմ, որ այդ սիրուն զույգերից թող ձեր տանն էլ լինեն շատ։ Բոլորիդ այդ գրածների երեխաները գան իրենց զույգերի հետ նույն պոլի, էլի, տղեն տղու հետ գա, աղջիկը աղջկա հետ գա, այդ որ գրում եք սիրուն, վայ ինչ սիրուն զույգ եք, շնորհավոր ձեր տրնդեզը, ես էլ ասում եմ, ցանկանում եմ ձեզ նույն տրնդեզից ձեր տանը տժան կրակը այտենց վառվի ձեր տներում, ժողովուրդ ջան։ Ցտեսություն ձեզ։